Майсиан Ерратони на хорей на артен зевоворват савандуйте амадзай нарцахи анрапетусян нахагаин ставайдум теги унецел парки ватерманара рагутсюн. Мецхайрина кани лгх пашпанчан банаки евшуши аза тагерман хобелиана кан таридарци арритов варкоса кани раманагров петакан барсагун парки нери арженатсан хайкакан зуй канрапетусюнери михум зимбураканнеш аза тамати ветераннеш убарерарнеш. Арцахи Барсагуин, Местроп Маштот Шиканшани Наржанаца, Хайстан Нахагай Хуртакан, Гелхавор Размакан Тесуч, Генерал Гендапет, Микаэль Харуцуньян. Бако Саакяна Шинуракал Сунхайтнет, Шинуравор Эснаран, Суирия Лютуман Гецецвор, Гелухе Хонарум, Хайденики Амар Сахран Горцац Инворнери, Евхет Маху, Паркевнери Аржанацац Болор, Азата Мартикнери Пайцар Хишатаки Арач. Жамана Цюрерин, Умартакан Угованцац Нерканери, Нахага Хавастиац Рецвор, Азговин, Хастелюинг Мерхахтанаки Амра Германа, Лернай Гарабахи Харапетуциан, Мичазгайн Чаначмана. Мек Партаворен, Хавартин Аснер, Нагиракан Горцу, Хаснел Арсахим Джазгайен Джаначмана, Ев Арзанагрель Вершнакан Хахтанак. Ев Менгда Каненг, Каненг Хазгуи, Мяснабар Ухама Хамвац. Гите Майн Кулера, Воровуран Целепашпам Цамбана Киркаяц Манантацкум. Ев Мецагуин им партнем Хамарум, Майсош Асела из Бари Хоскера, Шторабурель. Гарабаги Волжан Гуртин, Евнер Кадруциан, Пашпанциан Банаки Шаркерун, Царайох, Волжан Заказми. Шат Узумнали Пахаев, Шат Партавураснох, Гортев, Станал Паркев, Гарабаги Нахагай, Скогмит, Аязги Амар, Айскаревор, Орва, Капак Сутян, Хачелиц, Ев Гер Хачелиц, Баци, Гер Партавураснох. Майсиан Ерратон Арцахум Канашви Медшуков Тонаканора Майсиининк Казмакерфи Зорахандес Навидвацахтанаки Тонин Пашпанусян Банаки и Шушияза Тагерман 20-рд Таридарцин. Хандесин Медс Вокеворусян Беспасум Ашхари Хаюцюне Соцанцерум Артен Аннахадеп Кеннаркумнерен. Хай Октатерери Хет Теж Банавичи Мечен Туркия Вадрбеджанци Блогернер Воронк Нуимпес Пасумен Зорахандеси Анскасман Нуарзаганки. Зорандеси Шарнакуцуна Калини Банаки Мартаканугин Ев Арориан Паткеров Лусана Карнери Успаразинуциан Суандеса. Ерекоян Какайна Тонакан Хамерк Шаумьянян Вам Марзадаштум. Хамерги Интаскум Калини Тонакан Хераваруцун. Зорандеси Жаманак Суадрвелюе Пашпанциан Банаки Мартакан Патраствацуцуна. Нергерават Зоркерн Зорате Сакнере Патрастен Барсер Макардаки Зорандесан Скасен. Зорандеси Карелия Хетевел Харайни Ухиргетерум Таснанц Ересуниц. Хайястаниан Хетентракан Заргацумнери Масин, Интрусиона Конне Асаракакан Казмакер Пуциан Дитортер, Хортаранакан Интрусионери Ора Арзанагрелен, Хагах, Ев Хавасарак Шервац Метнолорд. Каруйци Чорсазар Дитортер, Майси Вецин, Хазанар Руцунер Контратега Масерум, Дитаркелен Интрусионери Интацка, Интракан Хазнажовнери Ашхатанкиц, Квеар Куциан Ев Зайнери Хашваркиц, Ничев Интратега Масерум Тирог Метнолорд. Тега Масери Згали Масумас Дитортнери, Интрогнери Квеаркелен Азат Ев Аранс Хочендотнери. Азаторен Горцел Найв Хазнажовнери Антамнере Какакан Жери Вестават Анзинко Дитортнере. Квеатертикнери Хашвелу Горцен Татсум, Оренки Згали Хахтумнер Ченарзанагрвел. Ворошвайрерум Каруци Дитортнер Накателен, Тега Масери Дурс Карошчуцун Анскаснелу, Тега Масаинки Интрогнерум Когнаки Анзанснер Кайуциан, Интрогнери Камки Вранераз Делу Депкер. Ընտրությունը քոնն է կազմակերպությունը, ընտրության օրը ընդհանուր առմամբ արձանագրել է նախորդ ընտրությունների համեմատ որոշակի առաջընթաց, ընդգծելով, որ ընտրությունների օրվա մթնոլորտը եղել է հանգիստ և անկաշկանդ, առավելապես քաղաքակիրթ մրցապայքարի կանոնների պահպանմամբ. Майси Вец Интрусионер Начки Инка, Маснакиц Кусакционерий ЦХКИ, БХКИ, Жарангуциан Хаки, Ухоидай, Ужег Марцакцуциан. Кагет Александр Искандарян Амозман, Плюсабанман Айнписи, Наравурцун, Инчписин Айс Интрусионер Анзервец, Анна Хадепер, Ворвелерат Вамичот, Чекирарец, Сев Пиаре Технологиан.
Խորհրդարան մատնելու համար հավասար հարթակ տրամադրվեց մրցապայքարի դուրս եկած բոլոր ուժերին, արտահայտելու իրենց տեսակետը։ Թեև հաճախ գաղափարական պայքարը զիջում էր տեխնոլոգիական մրցապայքարին, այնուամենայնիվ ընտրողների մեծամասնությունը հրաժարվեց սեփական քվեն վաճառելու որևէ գայթակղությունից, վստահություն հայտնելով իր նախընտրելի ուժին։ Ալեքսանդր Իսկանդարյանի խոսքով ընտրությունները որոշակիորեն արտահայտեցին հասարակական տրամադրությունները։ Նա վստահ է, 5-րդ գումարման խորհրդարանում կլինեն կոալիցիաներ, 6 քաղաքական ուժերի գործունեությունն էլ որակապես կփոխի նոր օրենսդիրի աշխատանքը։ В отдельных сегментах общества недовольство, конечно же, есть и будет. Հասարակության տարբեր շերտերում դժգոհություններ իհարկե կան, բնական է, կլինեն։ Մարդիկ կասեն, ինչու այն քաղաքական ուժը, որին ես ձայն եմ տվել, ստացավ ոչ թե 15, այլ 5%, բայց որ մարդիկ լրջորեն մտածեն, թե օրինակ քվյաթուփերում այլ կուսակցությունների օգտին քվյաթերթիկներն ավելի շատ են եղել, քան Հայաստանի Հանրապետական կուսակցության օգտին, չեմ կարծում։ Չէ որ կային ընտրությունների ելքը նախապես հենց այդպես կանխորոշած մարդիկ, իսկ այդ մարդիկ քիչ չէին։ Սոցիոմետր սոցիոլոգիական կենտրոնի ղեկավար Անրոն Ադիբեկյանն այսօր ներողություն է խնդրել նախընտրական կանխատեսումներով հանդես եկած և սխալված մյուս սոցիոլոգների անունից, նաև շնորհակալություն է հայտնել ընտրողներին իր կանխատեսումներին համապատասխան ընտրություն կատարելու համար։ Արոն Ադիբեկյանի գնահատականով ընտրություններն անցել են արդար, հաղթել է ժողովրդավարությունը։ Ադիբեկյանն ընդգծել է, քաղաքական դաշտի բոլոր խոշոր խաղացողները բացի հակից օգտվել են իր տվյալներից։ Կարևորը նախընտրական կանխատեսումներում չեն սխալվել։ Մենք գիտենք, որ հակը պետք է մինչև 15% ձայն հավաքի։ Մենք գիտենք, որ ՕԵԿ-ը, ՀՅԴ-ն կարող են ժառանգություն մարսակցել 3-րդ տեղի համար։ Մենք գիտենք, որ հանրապետականը ԲԳԿ-ի նկատմամբ ունի կտրված 10-15%-ով։ Դա ֆակտորալ անալիզն է մեզ ցույց տալի։ Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմինն այսօր հայտարարել է, որ ընտրությունները չարձանագրեցին ժողովրդի կամքը և քաղաքական ուժերի իրական հարաբերությունը։ Տարածված հայտարարության մեջ նշվում է, որ ՀՅԴ-ի դաշնակցությունը հանրությանը ներկայացավ ընտրական հստակ ծրագրով, որի կենսագործման դեպքում բոլորս կապրեինք որակապես այլ երկրում։ Մենք հրապարակային աշխույժ քարոզարշավ անցկացրեցինք, մեր մոտեցումները հասցրեցինք ընտրողներին, արժանացանք համընդհանուր ընկալման։ Շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր քվեարկեցին ՀՅԴ-ի օգտին, ասված է հայտարարությունում։ Դաշնակցության Գերագույն Մարմինը միաժամանակ անառարկելի փաստ է համարում այն, որ ընտրակաշարքը վճռորոշ ազդեցություն ունեցավ ընտրությունների արդյունքների վրա։ Հայ ԱՊՀ-ական դաշնակցությունը, որպես ինքնուրույն հստակ սկզբունքներ դավանող քաղաքական ուժ, ընտրական արդյունքների առումով իր այս նահանջը սառնասրտորեն ձևակերպում է որպես գործունեության նոր փուլի սկիզբ, համընդհանուր պայքարի շարունակություն մինչև ամբողջական իշխանափոխություն, ասված է դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի հայտարարությունը։ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանն ընտրություններից հետո ուղերձ է եղել, որտեղ շնորհակալություն է հայտնում իրենց խղճի մտոք քվեարկած քաղաքացիներին։ Ծառուկյանն իր երախտիքն ու շնորհակալությունն է հայտնել իր թիմակիցներին և ԲՀԿ-ին ձայն տված բոլոր քաղաքացիներին։ Ինձ համար չկա ավելի թանկ բան, քան ժողովրդի վստահությունը, և ես այդ վստահությունը սրբորեն պահելու եմ։ Ինձ համար չկա ավելի կարևոր գործ, քան մեր ժողովրդի և պետության առջև ծառացած հիմնախնդիրները լուծելը, մարդկանց հոգսը թեթևացնելը։ Սա այլևս իմ կյանքի հիմնական նպատակն է, հայտարարել է ԲՀԿ առաջնորդը, վստահություն հայտնելով, որ իր հետագա քաղաքական բոլոր որոշումները կայացնելու է թիմակիցների հետ խորհրդակցելուց և քննարկելուց հետո։ Ժառանգություն կուսակցության նախընտրական շտաբն արձանագրել է, որ մայիսի 6-ի ընտրությունները մթագնված են եղել ընտրախախտումներով։ Ընտրակաշարքների և կեղծ բարեգործությունների ծավալները հասան աղաղակող չափերի, որոնք Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ աննախադեպ բարձր ազդեցություն ունեցան ընտրությունների արդյունքների վրա, ասված է ժառանգության հաղորդագրությունում։ Կուսակցությունը նաև մտահոգություն է հայտնել տարբեր գույնի գրիչներով քվեարկության առնչությամբ, ինչը ըստ որոշ ընտրական հանձնաժողովների ընտրական օրենսգրքի խախտում չէ, մինչդեռ ընտրության գաղտնիության ակնհայտ խախտում է հանդիսացել։ Օրինաց երկիր կուսակցության անունից խորհրդարան անցած բոլոր քաղաքական ուժերին և նրանց օգտին քվեարկած մեր հայրենակիցներին է շնորհավորել Արթուր Բաղդասարյանը և շնորհակալություն հայտնել զանգվածային լրատվամիջոցներին ընտրարշավին մասնակցող քաղաքական ուժերի քարոզարշավը համակողմանի լուսաբանելու համար, ինչ 2012-ի համապետական ընտրությունների կարևորագույն ձեռքբերումներից էր։
Ընտրությունները Հայաստանում առաջին անգամ անցել են առանց լսոնումների և ծեցկրտուկների, ձայների հաշվարկը հիմնականում կատարվել է թափանցիկ և կուսակցությունների վերահսկողության ներքո։ Ընտրությունների վրա, սակայն, իր վճռորոշ կնիքը թողեց ընտրակաշարքների բաժանումը, որի մասին բազմիցս բարձրաձայնել են ընտրական ողջ ժամանակահատվածում, չնայած որ գումարներ մարդիկ վերացրել են կամովին և քվեարկել են նույնպես կամովին, ընտրություն կատարելով ոչ թե գաղափարների կամ մրցունակ ծրագրերի, այլ փողի օգտին։ Ափսոսանք եմ հայտնում այն իրողության կապակցությամբ, որ շատ մարդիկ, ովքեր գրանցվել էին որպես օրինաց երկիր կուսակցության անդամներ, անհողդողտ մնացին իմ և կուսակցության ղեկավարության կողմից հնչեցված կոչերին և տեղի տվեցին ընտրակաշարքի գայթակղությանը, ինչը մեզ հիմք է տալիս ներկառուցվածքային փոփոխությունների իրականացնելու կուսակցության ներսում և խստացնելու կուսակցական անդամագրման կարգը։ Որպես ՕԵԿ նախագահ իմ առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում հատկապես օրինաց երկիր կուսակցության այն անդամներին և համակիրներին, ովքեր քվեարկել են մեր օգտին, շնորհիվ որոնց օրինաց երկիր հնարավորությունը ստացավ 4-րդ անգամ անընդմեջ ունենալ իր պատգամավորական խմբակցությունը ազգային ժողովում, չնայած որ շատ չարակամներ արեցին ամեն ինչ կասեցնելու համար ՕԵԿ-ի մուտքը խորհրդարան, օգտագործելով թե սև քարոշչություն, թե հակակարոշչություն և թե ստվերային բոլոր տեսակի այլ անընդունելի գործողություններ։ Ցավում եմ, որ մեր քվեների քանակն այնքան մեծ չէ, որ մեզ հնարավորություն կտա կյանքի կոչել մեր նախընտրական բոլոր ծրագրերը, բայց հաստատապես կօգնի մեզ առաջ տանելու գոնե մեր կիսատ մնացած գործերը։ Կարևորելով միջազգային հանրության հնչեցրած գնահատականները, բոլորին շնորհավորում եմ մեր երկրի համար այս կարևոր շրջափուլը արդյունավետ հաղթահարելու կապակցությամբ և մաղթում եմ հաջողություն ողջ հայ ժողովրդին։ Ազատության հրապարակում կայացել է Հայազգային կոնգրեսի հանրահավաքը, որը նվիրված է եղել խորհրդարանական ընտրություններից հետո խորհրդարան անցած այս քաղաքական ուժի հետագա անելիքներին։ Հայազգային կոնգրեսի համամասնական ցուցակի պատգամավորության թեկնածու Նիկոլ Փաշինյանը առաջինը ելույթ ունենալով հանրահավաքում հայտարարել է, որ ՀԱԿ-ը չի հրաժարվելու պատգամավորական մանդատներից և անցնելով խորհրդարանում աշխատանքի, ամեն ինչ անելու է Հայաստանում իշխանապողության հասնելու համար։ Ելույթ են ունեցել ՀԱԿ մաս կազմող մի քանի ուժերի ներկայացուցիչներ ևս, մասնավորապես Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանը, ՀԺԿ նախագահ Ստեփան Դեմիրճյանը, ՀԱԿ համակարգող Լևոն Զուրաբյանը։ Բոլոր ելույթ ունեցողները շնորհակալություն են հայտնել իրենց օգտին քվեարկած քաղաքացիներին և նշել, որ պարտավոր են ներկայացնել բոլորի շահերը խորհրդարանում։ Ստեփան Դեմիրճյանը նշել է, որ կոնգրեսը նոր լիցքերով է լցվելու պայքարին։ ՀԱԿ առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը նշել է, որ հրաժարվելով պատգամավորական իր մանդատից, այն զիջում է Հրանտ Բագրատյանին։ Իր այս քայլը ՀԱԿ-ի առաջնորդը բացատրել է պատգամավորական գործունեությունը նախկին նախագահի կարգավիճակին ոչ հարիր լինելով։ Միջայլոց Հրանտ Բագրատյանն իր ելույթում անդրադառնալով միջազգային դիտորդների ընտրություններին տրված գնահատականներին ասել է, որ թքել է նրանց դիտածների վրա։ ՀԱԿ անդամ ՀՀՇ վարչության նախագահ Արամ Մանուկյանն էլ նշել է, որ առաջիկայում իրենք դիմելու են սահմանադրական դատարան։ Հայազգային կոնգրեսի շահած ձայները, լարատեսներն ու բարի կամեցողները կարող են համարել հաջողություն, իսկ հորետեսներն ու չարախնդացողները ձախողում։ Հաջողություն դիտելու պարագայում պատիվը պատկանում է ժողովրդի այն հատվածին ու առաջին հերթին այս հրապարակում կանգնածներին, ովքեր իրենց ձայնը տվել են կոնգրեսին։ Նախագահ Սերժ Սարգսյանը այսօր շնորհավորական ուղերձ է ելել Ռուսաստանի Դաշնության կառավարության նախագահ Դմիտրի Մեդվեդևին պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Պետական դումայում կայացած քվեարկության համոզիչ արդյունքները Ռուսաստանում լայնամասշտաբ սոցիալ-տնտեսական բարեփոխումների հետագա իրականացմանն ու միջազգային ասպարեզում նրա դերի ել ավելի բարձրացման ուղղված ձեռքորցունեության բարձր գնահատանքի անվիճելի հաստատումն են, ասված է նախագահի ուղերձում։ Սերժ Սարգսյանը նաև երախտագիտություն է հայտնել Դմիտրի Մեդվեդևին Հայաստանի և Ռուսաստանի միջև դաշնակցային հարաբերությունների ամրապնդման հարցերում նրա մշտական ուշադրության համար, անգնահատելի համարել Մեդվեդևի անձնական ներդրումը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացում։ Ձեռնությամբ կազմակերպված Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի նախագահների ԵռակՕՄ կարևորագույն հանդիպումները հակամարտության լուծման հիմնարար սկզբունքների շուրջ կողմերի դիրքորոշումների մերձեցման ուղղությամբ ձեր հետևողական ջարքերը, որոնք միանշանակ աջակցություն են ստացել ԵԱԿ-ի Մինսկի խմբի մյուս համանախագահների կողմից, արժանի են ամենախորի երախտագիտության։ Շնորհավորական ուղերձում ասել է Հայաստանի նախագահը։
Дмитрий Медведевин махтелов каджарохчутсун у нор хаджогутсун нер Русастани шайрин царраелу горцум.